Սպասենք, տեսնենք, որքան տարածությամբ կարողանա տեղաշարժել հայ ցուցազուն մետրոյի գնացքի վագոնը։ Վերջում ինքը արդեն կանդրադառնա եւ կասի մենվիրում եւ ինչքան քաշում էր վագոնը։ Հետո յուրիսակունցը փորձի սահմանել հերթական ռեկորդը, արդեն նախապատրաստական աշխատանքներն են։ Ճկույտ մատով պետք է տեղաշարժի մետրոյի գնացքի վագոնը։
ծածկում են։ Էդ ինչ ուժի տեր պիտի լիներ, որ տակից բրդեր։ Կարևորը, որ անշարժ լինի։ Սրանից ծոները քաշար են։ Юда, давай, духов. Կենտրոնանում է սակունցը։ Ոսանք դու ապես, դու ապես ենք ու աշտիր։ Ոսանք որ նոր ռեկորդ անպայման կսահմանի հպարտություն մեզ բոլորից։ Давай, Юрис, давай. Давай.
Давай, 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 давай. Б, Галиса, Б, Б. Галиса, Б. Б, лава, лава, Али. Али, Галиса. Али, лава, Али, Али. Али, Галиса. Али, апрес, апрес, Али. Давай, Б. Али, Экела, Али, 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 Али. Али, Али. Али, Али, давай, Али. Экела, давай. Давай, Галиса. Экела, Али, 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 Али. Veka, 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 vari. Ari, shut the wall. Come on, Yuro. Come on, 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 Apres, lekar, lekar, lekar. Apri, hekera sekretari, apres, apri, euro, apri, euro. Get ses euro, vay mamacan, esin çerashkman. Այո, յուրիսակումսը կարողացավ սահմանել հերթական նպատակը, հերթական ռեկորդը։ Շնորհավոր, շնորհավոր ենք մեզ բոլորիս։ Այո, ուր բարձում։ Բանա դերեկտորը չի եկա։ Ենի հետ բջա։ Մենք եք հասկանալ, քանի մետր կարողացավ դիտել գնացքը։ Աստված հայոցին կարողացավ կատարել ռեկորդը։ Նպատակը։ Հիմա հետ բրթեք։ Դա ի՞նչ մեջ դրած։ Ենդե թոթորմի։ Այո, այո, պարտանալու, իրո։ Ձելես նկարում։ Այ, հարկե, բոլորին, ովքեր եսօր պարտացան։ Աշտուրավորում եմ, ապրես։ Վաղը մեր ժորավար անդրանիքի ծրընջանոր նատու գիտեց հրավիրվածը, մեր որտը սիտայների հեկավար, անդրանիքի անունից շնորհակալագրով մեր խորհրդի կողմից քեզ դուք ունեք, մեր մեդալներ ունեք, արժանի էլ եք, այլ մեդալներ, բայց քանի որ վաղը զորավարի ծնունդ, այսպես նվերը նաև հանձնում ենք մեր զորավարին ու քեզ շնորհավորում եմ, ցավը ստանեմ։ Շնորհավոր, շնորհավոր, ապրես, Եվ ավելի ուշ կարծում եմ կխոսես արդեն, ինչին նվիրեցիր այս պայզգացողությունը։ Հաղթական։ Հայերի հաղթանակն արդեն ես ուրբանից հաղթանակները կսկսեն, չենք թողի մեր։ Ապրես, գողում։